Բարև ձեզ, սիրելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, դուք դիտում եք կամ լսում եք լրատվական ռադիոն։ Մենք սկսում ենք Հայաստանի եւ վերջ հաղորդաշարը։ Առաջին խոսափողի մոտ հաղորդաշարի հեղինակ Կարեն Վարդանյանն է, երկրորդ խոսափողի մոտ ես, Դավիթ Խումարյանը։ 2020 թվականն է, Կարեն, ու շատ տարին ակտիվ սկսեց եւ քաղաքական իմաստով եւ պանդեմիան մեջ ընկավ այս իրադարձությունները։ Եվ այս իրադարձությունները մեջ ընկան, և շատ քիչ է խոսվում նրա մասին, որ այս տարի անկախության հռչակագրի 30-ամյակն է օգոստոսին, 90 թվականին։ Անկախության հռչակագիրը մեր պետության հիմնարար փաստաթուղթն է, որի մասին այս տաղավարից շատ անգամ է խոսվել։ Ինչ եք պատրաստվում, ինչպես եք պատրաստվում նշել։ Նախ ես կուզենայի անդրադառնալ իրավիճակին կախված անկախության հռչակագրի, անկախության հռչակագիրը ըստ էության ընդունվեց 1990 թվականին, այն պահին, երբ որ դեռ չունեինք ՀՀՇ-ի գերիշխանություն, այսինքն պարլամենտը կազմված էր 40% ՀՀՇ-ի ընտրվածներից, 40% կոմունիստներից և 20% անկախներից, և թե ՀՀՇ-ի, թե ուրեմն կոմունիստների ընտրյալները դեռ գտնվում էին ժողովրդի ոգևորության, անկախության ոգևորության և իշխանության տակ, դրա համար հնարավոր եղավ անկախության հռչակագիրը ընդունել, և իհարկե պետք է նշել նաև իմ կարծիքով ազգի հայրերին, որոնք որ այդ տեքստը գրեցին, այդտեղ Ալեքսան Մատվեյիչ Կիրակոսյանն էր, որոշներին կարողա մոռանամ, Աշոտներ Նավասարդյան, Հրանտներ Խաչատրյան, Իգրներ Մուրադյան և այլն, հա, և մենք ստացանք այն փաստաթուղթը, որը ստացանք, որովհետև եթե մի ամիս ուշ լիներ, մենք արդեն ուրեմն այդ փաստաթուղթը չենք ստանա, որովհետև ուրեմն կամաց-կամաց հրշն սկսեց առնել թե անկախներին, թե ուրեմն կոմունիստներին, թե ջարդել իր մեջ եղած անկախականներին, հա, և հնարավոր չէ լինի այդ փաստաթուղթը ստանալ։ Ինչևէ, ամիջապես ստանալուց հետո այդ փաստաթուղթը, սկսվեց պայքարը այդ փաստաթղթի և այդ երկրի դեմ, այսինքն մի վերամիավորված երկրի անկախության մասն էր խոսքը, և առաջին քայլը, որ արվեց, դա հենց իջիկ բոլոր կետերը, ուրեմն չեզոքացնել էր այդ փաստաթղթի, սկսած վերամիավորված Հայաստանի, սկսած նրանից, որ հող ու ջուրը ընդերքը պատկանում է հայ ժողովրդին, իրավունքների մասը, բանը, այդ ամբողջ անկախության հռչակագրի տեղակայումը օրենսդրության մեջ, այդ բոլոր կետերը բացարձակ, գերալդիկան, այսինքն ուրեմն զինանշան դրոշ և այլը, զինանշան ընդունվեց այնպիսի զինանշան, որը ըստ էության բաներ, չեզոքացնում էր նրա այս սիմվոլիզմը, այսինքն բո ամբողջ ֆրոնտով սկսեց պայքար, ամբողջ, չեմ ասում, որ էտի տարին և նաև ոգուն, երբ որ սկսեց զանգվածային սեփականաշնորհում, արդյունաբերության քանդում և այլ և այլ, այսինքն ամբողջ այդ Լևոն Տեր-Պետրոսյանի փուլը դրաներ ուղված, որը բերեց նրա ընդվզման և նրա հրաժարականի և եկած վարչակարգը, ուրեմն մի երևի կես տարի, մի տարի, հա, սենց տատանվեց, որովհետև Քոչարյանը եկավ հենց որպես Արցախի քաղաքացի, Հայաստանի քաղաք, իրավունք ստացավ ըստ վերամիավորման, իրավունք ստացավ դառնալ Հայաստանի պրեզիդենտ, հա, երբ որ ասենք ինքը դարձավ Հայաստանի պրեզիդենտ, մոտավորապես մի տարի անցավ, հոկտեմբերի 27 բան եւ այլն, սկսվեց ուրեմն հաջորդ փուլը բռնաբարության, ուրեմն անկախության հռչակագրի, հետո եկավ Սերժ Սարգսյանը, շարունակեց, եկավ հեղափոխությունը, ու մենք լիահույս էինք, ստեղել խոսել ենք, անգամ ինչ-որ նշույլներ կար, որ հատկապես այն ժամանակ, երբ որ Նիկոլ Փաշինյանին Մոսկվայում ճնշում էին, նշույլներ կար, որ փորձ կարող է կատարվի անկախության հռչակագրին համապատասխան անել հեղափոխությունը։ Դե եկեք հստակ խոսենք, այդ մարդը Ստեփանակերտում ասաց, որ Արցախը
Հայաստանը եւ վերջ, այսինքն նշույլներ կային։ Դե ես կարծում եմ, որ դրանք բան են, շատ ծարակաշիր նշույլներ էին, էլի։ Դա ասում ես, ուրեմն հաջորդ քայլը իրավականորեն հիմնավորում ես, չէ՞։ Եթե դու դա ասում ես, բայց հանդուրժում ես Արցախում ինչ որ խմբավորման ընտրություններ եւ այլն, այդ նշանակումա դու ասում ես կենաց։ Դրան էլ խմբավորման ընտրություններին էլ կվերադառնանք, որտեվ երևի թե տեղյակ եք, անցած շաբաթ ամփոփեցին ընտրությունների արդյունքները։ Բայց դուք մի բան ասացիք, Կարեն, ես կուզեի, որ դրա վրա ֆիքսվենք, հա, դուք ասացիք, որ իր հայտարարությունը կապված էր Մոսկվայից ազդակների հետ։ Այո, դա խնդրեմ այդ պարզաբանեք։ Ну, այսինքն ինքը կարծում եմ, որ իր մտքում որպես այդպեսի չկար, որտեղ շատ բարդ գործ է, ոչ թե բարդ, այլ դու իսկապես պիտի սուվերեն երգիր սարքես, որ պիտի կարանաս սուվերեն փաստաթուղթը իրականացնես։ Այն ես կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանը նման, ասենք, այս նպատակներ չուներ, ոնց որ հիմա եմ հասկանում, եւ հիմա ենք ամբողջությամբ հասկանում, որ մեր կասկածները, որ ստեղ տեղի ունեցել ընդհանրապես իշխանապողություն, նախորդ իշխանության համաձայնությամբ եւ աջակցությամբ, հա, կասկածներ ունենք, բայց հույս ունենք, որ ինչ որ մի բան կարող է լինի, ու մենք գնանք անկախ երկրի ճակատագրով։ Հա, բայց դա տեղի չունեցավ, տեղի չունեցավ, եւ ավելին, հա, տեղի չունեցավ եւ ավելին, մենք տեսնում ենք, որ բոլոր ֆրոնտերում, ուրեմն այն բոլոր ֆրոնտերը, որտեղ անկախության արժեքագիրը նշած է, ուրեմն այդտեղ գնում է էլի անկախության հրճակագրի դեմ գործողություններ։ Ասենք, եթե նայում ենք հանքարդյունաբերությունը, իշխանության դոշով պաշտպանելը Լիդիանին կամ այսօր մյուս հանքարդյունաբերական խնդիրների, կարծում եք որ իրականում դոշով Լիդիանին պաշտպանում էր, չէ՞, որ այդ հարցը փակվեց, մեծ հաշվով հիմա չկա Լիդիանը էլ։ Այդտեղ ուրիշ խնդիր էր, Լիդիանը իր փողը աշխատեց միջազգային բորսաներում, Հայաստանը իրան օգնեց, որ ինքը այդ փողը աշխատի, որտեղ երբ որ Հայաստանի ղեկավարը պաշտպանում է, այնտեղ բիրժայում գները բարձանում են, Լիդիանի ղեկավարները գիտեն, որ իրանք ստեղել գործ են անելու, այդ բարձր վիճակում ակցիաները ծախում են։ Հիմա Հայաստանի իշխանություններին ինչ են տալի, ես չգիտեմ, կամ տալիս են, չեն տալի, չեմ կարող ասեմ, կամ ինչ պայմանավորվածություն են, էլի, կամ կարող եք խնդրել, ասեն, դուք միշտ մեզ պաշտպանեք, ակցիաները բարձրանան, մենք ծախենք, հետո մենք յան կտանք, ինչ ուզում եք արեք, հա, մոտավորապես։ Համենայն դեպս այդ կորերի տատանումից Լիդիանի տերերը, ուրեմն, իրանց ծախսած, ասենք, մի 20-30 միլիոն դոլարը էտի հաստատ հետ հանեցին, հիմա ինչ որ հարիֆների վրա կամ շատ ուժեղների վրա են ծախե, որոնք որ վաղը մեզ շարունակելու են ճրշել։ Հա, բայց ընդհանուր պատկերը հանքարդյունաբերության եւս ցույց է տալի, որ ոչ մեկ հավես չունի հանքարդյունաբերության, այսինքն ժողովրդին վերադարձնել իր ընդերքը, այդ խնդրով ոչ մեկ հավես չունի զբաղվել, որովհետեւ մնացած բաները, ուրեմն, շարունակում են լկան այնպիսի խոշոր օբյեկտներ, որոնք ընդհանրապես հարկեր չեն տալիս, հա։ Հարկերը չեն տալիս, այսինքն այդտեղ նախորդ մաֆիոս պայմանավորվածությունները մնում են, ուրեմն, ուժի մեջ։ Նույնը մնացած կետերը, մարդու իրավունքները, ասենք, այս բանը, օպերացիան, պանդեմիայի օպերացիան ցույց տվեց, որ մարդկանց ուղղակի բանդարկեցին, անունը դնելով, ուրեմն, ինքնաիզոլացիա, որովհետև ինքնաիզոլացիա նշանակում է, ես երբ ուզենամ դուրս գամ, երբ ուզենամ կմտնեմ, բայց եթե դու ինքնաիզոլացիա ես անդնում ու ինձ շտրաֆ ես դնում, իմ դուրս գալու համար, դա շատ ու ինձ բանդարկեցիր, դա առաջ կոչվում էր բան, էլի, ազատ ազերքում, ադմինիստրատիվ բանդարկում 15 օրով, 15 սուտկա, որ ասում էին, հիմա այդ դրա նման մի բան էր, այսինքն եթե դու 15 սուտկայից որ դուս էիր գալի, դու գնում ես շտրաֆ էիր մուծում, որ քեզ պահել են բանտում, քո բանտի պահելու փողը դու էիր տալի, հա, 30-ից դուս էիր գալի, բանտը փողը դու էիր տալի։ Հա, այսինքն այդտեղ տեսանք, որ էդ էլ ուրեմն բան, այսինքն բոլոր էլի այդ կետերով մենք տեսանք, որ մենք գործ ունենք, 4-րդ իշխանությունը շարունակում է լինել առաջի 3-ի շարունակությունը բոլոր իմաստներով, եւ ըստ էության հավակնում է դատվել նույն հոդվածով, ինչ որ նախորդ 3
Այսինքն դա պետական դավաճանությունն է, որովհետև ըստ էության խախտվել է միտումն, որ խախտվել է հանրության հռչակագիրը։ Ավելին, 4-ներ եղել են ըստ համաձայնության պատերազմի ժամանակ գլխավոր հրամանատարներ, և սա ավելի շատ տրիբունալի անգամ խնդիր է։ Հա, և այս առումով բանը, մենք պետք է շատ շնորհակալություն ասենք մեր իշխանություններին, որ իրենք այս պանդեմիան, արհեստական պանդեմիան իրենց շահերից ելնելով սենց բան արեցին, այդքան խախտումներ արեցին դրա հետ կապված, որովհետև մարդկանց աչքերը բացվեց, հա։ Եթե առաջ ասենք 0.001% էր հասկանում, որ ոչ թե հեղափոխություն, այլ իշխանափոխություն է, և նախկին քաղաքականությունը շարունակվում է, ապա հիմա հսկայական զանգված դա հասկանում է, հա, հսկայական զանգված հասկանում է, և իհարկե չի հասկանում, թե ինչ է եղե, բայց հասկանում է, որ ընդամենը իրանց հերթական անգամ ուրեմն խաբեցին, բայց ճիշտը որն է, իրանք չեն իմանում, հա, մեծամասնությունների չի իմանում։ Հա, եւ ստեղ կարծում եմ 30-ամյակն մեզ լավ շանս է տալիս այդ ամեն ինչը բացատրել, հա, եւ օգոստոսի 23-ին մենք անպայման պետքա ազգովի նշենք ուրեմն անկախության հռչակագրի օրը, եւ այդ նշելու հետ միասին հանրությունում կոնսոլիդացնենք բոլոր այն ուժերը, որոնք որ հասկանում են նրա դերը մեր կյանքում, և կոնսոլիդացնել ինչ է նշանակում, այս կոնսոլիդացնել չի նշանակում միտեղ միտինգ անենք, պրծնենք, էլի, կոնսոլիդացնել նշանակում է, որ ամեն կետի վերաբերյալ անկախության հռչակագրի հավաքվեն կառույցներ, և մշակեն գործողությունների պլան, հա, կարծում եմ, ինչ-որ գործողություններ մշակեն։ Հա, նախ բաժանեն այդ անկախության հռչակագրի կետերը գործողությունների, դա ինքը բավականին լուրջ ուրեմն գործ է, օրինակ բանակի հարցը, անդա գրած է, ունենք բանակ, հա, բայց այդ բանակի ուրեմն գործը պետք է բաժանվի նոր բանակի կառուցվածքի, մոբիլիզացիան ոնց պետք է լինի, նախապատրաստական բանակի նախապատրաստականը ոնց պետք է լինի, բանակից եկած մարդկանց ոնց պետք է տեղավորենք, ռազմարդյունաբերությունը ոնց պետք է զարգացնենք, ոնց պետք է ռազմարդյունաբերությունը կապենք բանակի կառուցվածքի հետ, եւ այլ, այսինքն նմանատիպ, ասենք կարողա, եթե մենակ խոշոր հարցերը վերցնենք, երևի մի 20 կետ։ Հիմա այս 20 կետը նախ պետք է հավաքվեն ունակ ուժերը, բաժանեն այս 20 կետը ստանան, հետո հրապարակեն այս 20 կետը, որպեսզի հանրությունը իմանա, թե ինքը ինչին կարա մասնակցի։ Այսինքն հանրությունը իմանա, որ այս 20 կետից մեկը կարևոր է, ինքն էլ ուզում է դրան մասնակցի, իրանք ընկերներով հավաքում են, ասում են, մենք ուզում ենք այս 20 կետի ենթակետը մենք անենք։ Հա, եւ այդպես ստեղծվում է, այսինքն մարդիկ, որ հասկանում են, որ մեր բոլոր հասկացան, իշնորիվ պարոն Փաշինյանի և պարոն Թորոսյանի և պարոն Տիգրան Ավինյանի, որ մենք գործ ունենք գաղութային վարչակարգի հետ, այդ մարդիկ հասկացան, որ անկախության չգնալը բերում է հենց գաղութային վիճակին, և կոնսոլիդացիա տեղի կունենա այդ մարդկանց, որոնք գնում են անկախության ուղղությամբ, և դա շատ հզոր բան է, որը որ համոզված է մեր կյանքը կփոխի, որովհետև այսօր բոլորը հասկացել են, որ անգամ համաշխարհային լիդերները դրա մասին արտահայտվել են, և Տրամպը, և Սինձիպինը, որոնք քանի անգամ ասել են, որ մենք ուզում ենք գործ ունենանք անկախ երկրների հետ, նրանք հասկանում են այդ, որ վեր ազգային կազմակերպությունները, որոնք որ այդ փոքր երկրներին սարկում են գաղութ, ի վերջո այնքան հզորանում, որ Ամերիկային էլ են սարկում գաղութ, որ փորձում են մեծերին էլ գաղութացնել, հա, մեծ հաշվով, հա։ Այսինքն հիմա այս պատերազմը, որ գնում է, այս համաշխարհային քաղաքացիական պատերազմը, գնում է բոլոր երկրներում, ու
գնալու եմ մեր մոտ էլ։ Հիմա միտեղ քաղաքացիական պատերազմը կգնա հանդարտ, ժողովուրդը կհասկանա եւ հանգիստ այդ իշխանապողությունը կլինի, միտեղ ուրեմն այդ իշխանապողությունը էլի կփոխվի գաղութային ուրեմն վարչակարգի ուրիշ սոուսով, միտեղ մի հատ էլ վարչակարգը գա ուրիշ սոուսով, մի հատ էլ կարող 5 հատից հետո փոխվի, բայց որ աշխարհում գնում է ըստ էության կռիվ ինքնուրույնության սուվերենության համար, դա ակնհայտ է։ Հիմա ըստ էության ինչ խնդիրներ է պետ լուծել, էլի իմ կարծիքով նախ Բաղդադը մինչև օգոստոսի 23-ը, կարծում եմ, հիմա պետքա նաև մեր հաղորդման միջոցով այն մարդիկ, որոնք ասելիք ունեն եւ անելիք ունեն եւ ունեն կազմակերպություններ, որոնք որ անկախության հռչակագրի ուղղությամբ, որևէ կետի ուղղությամբ գործ են անում, ուրեմն այդ մարդիկ պետքա համախմբվեն, այդ Բաղդադումը անեն եւ օգոստոսի 23-ին կարծում եմ, որ դա պետքա հրապարակվի, կամ օգոստոսի 23-ից առաջ, որպեսզի մարդիկ, երբ որ տոնում են, հասկանան, որ սա ապրիլի 24-ը չի, որ պետք է ձևեր թափեն, ասենք, բանա, գործչանելով մի հատ պրագուլկա անեն, ասենք, ու բան, էլի, դրանով ավարտեն, շատ տխուր կլինի, եթե օգոստոսի 23-ը Հայաստանը տենց նշել, եւ եթե դա շատ ворց տոն է, դա հաղթանակած մեր նաեւ մարտերում, հա, հաղթանակած տղեկի շնորհքն է, ու տենց թուլամորթ բաներ, հուսով եմ, որ կարող է իշխանությունները այդ օրի հետ կապված թուլամորթ բաներ կազմակերպի, բայց ես կարծում եմ, որ ժողովուրդը, այն մարդիկ, որոնք ժողովրդի մեջ կան, որ հասկանում են ինչ է անկախության հռչակագիրը, նրանք լրիվ ուրիշ ձև կվարվեն։ Հա, մյուս խնդիրը ի՞նչն է, մյուս խնդիրն է նա, որ կարծում եմ, որ մեր թույլ կետերից մեկը եղել է այն, որ մենք չենք մշտադիտարկել, չենք ֆիքսել, իհարկե ֆիքսել ենք, բայց գրավոր չենք ֆիքսել, բոլոր կետերը չենք ֆիքսել եւ այլն, այսինքն ֆիքսել ենք, բայց չենք արձանագրել, հա, ասես անվանենք, հա, կամ չենք արտահայտվել, հա, հա, այսինքն պետքա անպայման հիմա մշտական գործող գուցե մոդա, այսինքն աշխատիմ 5-10 տարի մարմին ստեղծվի, որը որ անդա ֆիքսում է այն խախտումները, որոնք կատարվում են անկախության հռչակագրի դեմ, հա, օրինակ մարդու իրավունքներում, երբ որ մարդկանց սաղ աշխարհը ասում է, ուրեմն այդ բանը, նամորդնիկները մի դրեք, բայց մարդկանց ճնշելու համար, մարդկանց վախացնելու համար, ըստ էության իրենք չդնելով մարդկանց ստիպում են դնել, հա, իրենք ձեռնով չհակնելով մարդկանց այն 12 ժամ աշխատող վարորդը, որ բանը, բժիշկը ասում է, քո մաշկը քեզ ավելի լավ է պաշտպանում, ասում է, չէ, ասում է, դու ձեռնով ցակի, այսինքն մաշկդ փչացրու, որ շուտ վարակվես, այսինքն իշխանությունը ամեն ինչ անում է, որ վարակը ինչքան շուտ է, շուտ գնա, որովհետև այդ նամորդնիկն է, չէ՞, թե հավաքվում է բակտերիաները, կարող է վիրուսի չվարակվես, մի հատ ուրիշ ստոֆիլակոկից վարակվես կամ ավելի վատ բանից վարակվես, էլ այսինքն ամեն ինչ արվում է, որպեսզի բնակչությունը այդ հիվանդային բանը, այսինքն պետք է ստեղծվի մարմին, որը նայում է բոլոր այն կետերը, որոնք որ խախտում են անկախության հռչակագիրը, կլինի դա բանակում, կլինի դա հանքարդյունաբերություն, կլինի, այսինքն այդ անպայման ու անդադ դա պետք է դառնա սովորական բան հասարակության մեջ, որ դրա մասին մարդիկ ազանգում են, հա, հա, ու կարծում եմ անկախության հռչակագիրը եւս իր տոնակատարությունը դի մի քիչ իրան համապատասխանի, այսինքն չլինի այն ստանդարտ, չգիտեմ, խորովածի փառատոն չլինի, կամ Երևանի Երևան չլինի, բան, էլ այսինքն ինքը ոգի ունենա իր մեջ, էլի ասենք, բացի ամեն ինչից ոգի ունենա, եւ այստեղ էլ կարևոր է, որ մեր երկրում աշխատող իրադարձություններ կազմակերպողները, բաները իրենք հանդես գան, հա, քանի որ այս գործողությունների շարքը լինելու է ոչ պետական, հա, որովհետև պետությունը ինքը աշխատում անկախության հռչակագրի դեմ, հա, ապա այստեղ նաև պետքա մարդկանց
ջանքերի կենտրոնացում, հա, մեկ էս տրամադրի, մեկ էս սանի, մեկ իր վերս վերսնի, էս վերսնի, էս վերսնի, ու ես կարծում եմ տեն շատ ավելի մարդկային և հետաքիր և երեխեքի համար ուսանելի և ամեն ինչ այդ տոնը կարելի է նման ձևով կազմակերպել։ Այսինքն ինչ-որ մարդկանց խումբ կհավաքվի, հա, ով դրանով կզբաղվի ավելի մանրամասն, ինչ անեն են մարդիկ, որոնք որ ուզում են միանան այդ խմբին։ Ստեղծեն, իրենք ստեղծեն խմբեր, որոնք որ ինչ-որ մի բան ուզում են, ինչ-որ մի ոլորտում ուզում են գործանեն, օրինակ, վիրուսոլոգները հավաքվեն, ստեղծեն վիրուսոլոգների ասոցիացիա և գան ասեն, մենք ուզում ենք այս մեր ոլորտը համահունչ սարքենք Սուվերեն Հայաստանին, այսինքն ունենք սուվերեն վիրուսոլոգների խորհուրդ, որ վաղը, ասենք, Արսեն Թորոսյանը տելևիզորով խոսալով մեջ չկարանա կողքի տանի բանդարկի, կամ Տիգրան Ավինյանը, կամ Նիկոլ Փաշինյանը, կամ, չգիտեմ, բացի դրանից կարող է ստեղծվի մի հատ Ոչմ նմանատիպ օրինակ բժշկությունում կարող է այսինքն ինչ որ համակարգող խումբ աշխատանքների ինչքանով որ ես եմ հասկանում չի լինելու ամեն մարդ իր տեղում ամեն կոլեկտիվ իր ես կարծում եմ երբ որ այս մարդիկ հավաքվեն հենց այս մարդկանցից մեջից էլ կստեղծվի բնականաբար ինչ որ նորմալ մեխանիզմներով համակարգող խորհուրդ ու ես ենթադրում եմ որ ամեն մի կետի համար կլինի մի հատ պատասխանատու մարդ Ենթենք մեկը բանակի համար, մեկը սրա համար, նրա համար, բայց դա չի լինի ոչ կուսակցական, ոչ քաղաքական մարդ, ինչ կարա քաղաքական լինի, բայց քաղաքականությամբ չի զբաղվելու այդ դեպքում։ Չի զբաղվելու, ինքը զբաղվի համակարգելով, որովհետև բանակի խնդրով իր մոտ գալու են 20 ուղությունների համակարգողներ, ու իրանք պետք է նստեն, այնպես անեն, որ և տեսական աշխատանքը անեն, և գործնական աշխատանքը անեն, Եվ միևնույն ժամանակ նրանցից ամեն մեկ ուրույն ձևով պետք է ազդի պետության վրա, ճնշելով, համոզելով, չգիտեմ, առնելով, չգիտեմ ոնց է, որ մեր բանակի կառուցվածքը ասենք գա համապատասխանի անկախության հռչակագրին։ Այսինքն դա բավականին ու երկարատև պրոցես է, որը կարծում եմ ոչ մի քաղաքական ուժի հետ դիկապ չունենա, այսինքն ինքը այն միջավայրն, այսինքն ակվարիումն է, որի մեջ մենք ապրում ենք։ Այդ ակվարիումն է ստեղծում անկախ, որը մեզ պաշտպանում է, ու մեջը հիմա շնաձուկ կլինի, լոքո կլինի, թե կողակ կլինի։ Մեծ հաշվով տարբերություն չկա։ Հա, իրանք իրանց համար ապրում են, հիմա իրար ուտում են, ինչ են անում, էտի, բայց ընդհանուր միջավայրը պաշտպանված շատ կարևոր է։ Կարեն, ես մի հարց տամ, հա։ Մենք հաճախ այս տաղավարից խոսել ենք, որ անկախության հռչակագրի կարևորագույն կետը երևի թե Միացյալ Հայաստանն է։ Իմ մոտ մի հարց է առաջանում։ Անկախության հռչակագիրը ձեր տեսանկյունից կվերականգնվի, այսինքն անկախության հռչակագրի մնացած կետերը կիրագործվեն, երբ մենք ունենանք Միացյալ Հայաստան, թե հակառակը, ի սկզբանե մենք պիտի վերականգնենք բոլոր կետերը, որը կբերի Միացյալ Հայաստան։ Ես կարծում եմ, որ մենք բոլոր աշխատող կետերը պետք է աշխատացնենք, որը կբերի Միացյալ Հայաստանի։ Այսինքն պետք չի ասել, որ մինչև Միացյալ Հայաստան չունեցանք չարժի զբաղվել հանքարդյունաբերության խնդրով եւ այլն եւ այլն։ Վարչակագրի մեջ տենց բան չկա, որ մինչև չունեցակ։ Վարչակագրի մեջ ֆիքսած է, որ Այս պահին մենք ունենք վերամիավորված Հայաստան Արցախի հետ, վերամիավորվել ենք, մեզ ընդհանուր հայտարարում ենք անկախ պետության գործընթացի սկիզբ, որում տեղանենք այս բաները, ավարտելով վերջի կետը, որ այն ինչ որ մենք ասեցինք, պետք է մտնի բոլոր օրենսդրությունների և սահմանությունների մեջ, և հաջորդ իշխանությունները, այսինքն գաղութային իշխանությունները, որոնք ամրապնդվեցին, իրանք սկսեցին դա քանդել։ Հա, հիմա անկախության հռչակագրից հետո մենք ևս վերամիավորված տարածքներ ունենք։ Նաև դրանց պետք է ուրեմն օրինականացնել այդ տարածքները։ Վաղը կարող է միհատել լինի, էլի պետք է, այսինքն դա անկախության հռչակագիրը ինքը քարացած ստրուկտուրա չի։ Օրինակ անկախության հռչակագրում երևի ամենաթույլ կետը դա ցեղասպանության հետ կապված է, որտեղ մենակ նշում է ճանաչումը, հա, կարծեմ։ Հա, այսինքն պետք է այդ կետը վերաիմաստավորել, որտեղ մենք խորհրդային բանից, միությունից դուրս էինք եկել, այսինքն մեր պատկերացումները աշխարհի մասին այդ
ցեղասպանության ճանաչումն էր, բայց մենք հիմա հասկանում ենք, որ դա բլեֆ է, այդ ցեղասպանության ճանաչումը, որը ուղղված է մեզ օգտագործել, այո, այլ, այսինքն մեր խնդիրը օգտագործել այլ այլ երկրների դեմ, որ մեծ հաշվով մեզ համար ճանաչումը չի խնդիրը, այլ հատուցումն է խնդիրը, այո, հատուցումն է խնդիրը, եւ գաղափարական եւ բարոյական հատուցումը եւ ֆինանսական, այսինքն թուրքերի վերաբերմունքը այդ հարցին մեզ այնքան էլ հետաքրքիր չի, մենք ուզում ենք մերը հետ բերել, եւ ամենակարևոր խնդիրը կարծում եմ մեր հայրենիքը որպես հայրենիք պահելը, որովհետեւ եթե մենք գնալու ենք ասենք Արարատի փեշերին խորովածանոցներ ենք սարքելու ու այդ աղբյուրները էլի սարքելու ենք աղբ ոնց որ սարքել ենք Կելբաջարում, հա, ուրեմն ավելի լավ է չգնանք, այսինքն մենք արժանի չենք դեռ Արարատին, էլի, այսինքն պիտի դառնաս արժանի Արարատին, որ գնաս Արարատ, հիմա մեր թշնամիները կարան մեզ թողեն, ասեն արա Արաքս էս դեբիլներին թողեն գնան Արարատ, այնտեղ սաղ ուրեմն չոստեն, հետո հենց ընդերի աբրողները քրդերն ահովակ ասեն ասենք ով էին արա թուրքերի չափը չկային, կարեն մեզ 4 րոպե է մնացել, բայց ձեր ասացի վերաբերյալ մի հարց է առաջանում, հա խնդրեմ, եթե դեռ պատրաստ չենք Արարատի փեշերին ապրելու, արդյոք պատրաստ ենք վերամիավորված Հայաստանում ապրելու, մենք վերամիավորված արդեն ապրում ենք, նո այն ինչի մասին մենք խոսում ենք, հենց էտա, հենց խնդիրն էնա, որ մենք վերամիավորված Հայաստանը նենց ենք ապական է բոլոր իմաստներով, էկոլոգիական, քաղաքական, մյուս, որ այսօր այլ երկրներ, տարբեր երկրներ վերցել են Հայաստանի տարբեր մասերը, իրար ուզում են իրար դեմ են տալի, ուզում են իրար այս բան են անում եւ այլն, այսինքն մենք իրականում միավորված, նու այս տարածքի վրա միավորված, բայց ոչ անկախ երկիր ենք, մենք այսօր անկախության խնդիր ունենք, մենք այդ սուվերենության բոլոր ոլորտներում, պանդեմիան ցույց տվել չէ, որ մենք բժշկությունում չկանք, անկախություն չունենք, նույնիսկ Վրաստանը ունի անկախություն, իսկ մենք չունենք, մենք չունենք, իսկ վաղը գալու է այդ նույն խնդիրը էներգետիկայում, որ զգալու եք, որ հիմա ոչ մեկ ուղղը չի աշխատացնում, այսինքն 4 ամիս առաջ ոչ մեկ ուղղը չէր աշխատացնում, որ մենք անկախություն չունենք բժշկությունում, հա, հա, հիմա չեն աշխատացնում, որ էներգետիկայի մեջ ունենք, հետո չեն աշխատացնում, որ ջրամատակարարում, այսինքն ցանկացած կոլապս ցույց է տալի այն խնդիրները, որը որ պետությունն ունի, այո, այո, հիմա մենք հասկացանք մեծ հաշվով կապ չունի ով ոնց է վերաբերվում պանդեմիային, բայց որ մենք ինչ-որ հայկական տեսլական այս հարցի լուծման չենք տեսնում, այդ միանշանակ է, հա, ինչ-որ հայկական ճանապարհ գործողությունների ու ոչ մի տեղ չենք տեսնում, ոչ կրթության մեջ, այսինքն ինչ-որ հայկական արվում է, կագնացվում է կամ դրա դեմ սկսվում է պայքար, մինիմում շատ դժվարությամբ տեղ հասնում, հա, վկապ արմատ ինժեներական լաբորատորիաներն ու մեր իրական դպրոցը, ու մեր գործընկեր Գագիկ Գինոսյանի փորձերը պարը բերել դպրոց, ինքը հիմա հաջողություն եղավ, հա, պարը հիմա դպրոցում է, բայց ով ով սիրելի ռադիո լսողներ, հավանաբար դուք էլ հետևել եք այդ գործընթացին, մենք էլ լուսաբանել ենք, թե Գագիկի քանի մաս սպիտակեց Գագիկի մոտ, ինչը որ մեծ հաշվով ասենք այդտեղ չպտի խնդիր լներ, էլի սա Հայաստանի Հանրապետությունն է ու հայկական պարը չպտի տենց մեծ դժվարությամբ հայտնվեր հայկական դպրոցում, էլի ամեն ինչ առավել քան պարզ է, էլ մեր ժամանակը ավարտին է մոտենում, հա, հաջորդ հաղորդմանը երևի թե խոսենք Արցախում տեղի ունեցած փոփոխություններից, որովհետև իրար դեմ տրամադրելու մասին խոսեցինք, հա, հայկական էլիտային, արցախյան էլիտային պատրությունները ավարտվել են, ես հույս ունեմ, որ այլևս մենք նման պատկեր չենք ունենա, որ գոնե այս պահի եղած մարդիկ թիմ կխաղան իրար այդ Հայաստանում ու Արցախում, ես կարծում եմ արհեստական է թիմի զգացողությունը, կխոսենք դրա մասին հաջորդ հաղորդումը, հա, Հայաստանը եւ Արցախը մնում են բաժանված քաղաքական առումով, հա, պատկանելության, այսինքն մեծ հաշվով մի հատ գաղութ է, կիսված է, որտեղ գաղութի մի մասը հիմնականում այս ուժերինն է, սա հիմնականում այն ուժերինն է, բայց սրա մեջ է մյուս ուժերն էլ ստեղ կան, հասկանալի է, ես սրա մեջ ուժերն էլ ստեղ կան, այսինքն մենք բազմավեկտոր ենք, մենք քան շատ տաղանդավոր ազգ ենք, մենք կարող ենք ծառայենք բազմավեկտոր տերերի, էլի, այսինքն մենք բազմավեկտորային գաղութ ենք, էլի, կարելի ասել, սիրելի ռադիո լսողներ, հաջորդ հաղորդմանը դրա մասին ենք խոսելու, կփորձենք հասկանալ, թե ինչ փոփոխություններ կլինեն Արցախում
գործող էլիտայի փոփոխությամբ, արդյոք փոփոխություն տեղի ունեցավ, թե չէ, ընդհանուր Արման Բետը։ Հիշեցնեմ, դուք լսում էիք կամ դիտում էիք Կարեն Վարդանյանի հեղինակային Հայաստանը և Վերջ հաղորդաշարը, երկրորդ խոսափողի մոտ ես էի Դավիթ Հումարյանը։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։